Նիկոլ Փաշինյան, համեցեք, պարոն Փաշինյան։ Շնորհակալություն, պարոն Եղիազարյան, ես այսօր առավոտյան այստեղ այս թեմայով խոսել եմ, բայց ձեր ներկայության պատեհությունը չեմ կարող չօգտագործել ձեր ուշադրությունը մի խնդրի վրա հրավիրելու համար։ Այսօր առավոտյան ես ասացի, որ մամուլում շատ լուրջ վկայություններ կան Ազգային ժողովի պատգամավոր Սամվել Ալեքսանյանի կողմից առևանգումներ եւ ահաբեկումներ իրականացնելու մասին։ Վկայությունների հեղինակը պարոն Ալեքսանյանի ընկերությունում աշխատած մի մարդ է, որ ըստ ամենայնի շատ լուրջ մասնակցություններ է ունեցել ուրիշ այլ պրոցեսների, բայց սրանից խնդրի էությունը չի փոխվում եւ ես ձեզ կոչ կանեմ, նաեւ այստեղից էլ եմ ասել, որ հատուկ քննության առարկա դառնա ոստիկանության Մալաթիայի բաժանմունքի աշխատանքը, որովհետեւ այդ վկայությունները հիմք են տալիս ենթադրելու, որ մենք ոչ թե ունենք ոստիկանության Մալաթիայի բաժին, այլ Սամվել Ալեքսանյանին կից գործող Մալաթիայի բաժանմունք։ Ես ասեմ, որ ցանկացած դեպքում, անկախ անձերից, նման իրավիճակը, եթե այդ իրավիճակը նաև փաստացի հաստատվի, փաստերը բավականին ծանրակշիռ են, շատ մտահոգիչ են եւ ես ձեզ ուղղակի հարկ եմ համարում ձեր ուշադրությունը հրավիրել այդ փաստի վրա եւ կարծում եմ գոնե ձեր գերատեսչությունը առնվազն ծառայական քննության պետք է թեմային անդրադառնա, իսկ հատուկ քննչական ծառայությունը կարծում եմ պետք է շատ ուշադիր քննի պատգամավորի գործունեությունը եւ նրա կողմից առևանգումներ եւ ահաբեկումներ իրականացնելու փաստերը։ Շնորհակալություն։ Իմիջիայլոց քննարկման հարցին երբեք մոտիկ չէր։ Մենք էլ սպասում ենք քվեարկության, բայց դուք առավոտը հնչեցրեցիք, հիմա էլ հնչեցրեցիք։ Այս պահին մարդը չի կարող ձեզ պատասխանել, մինչև գործը չտեսնի։ Ընտրեմ, կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Բայց ինչ պատասխանի, հարցի քննարկումին չի, հասկացա, այդ քրեական օրենսգիրքը մոտը չի։ Հասկացա, բայց մոտը չի այդ քրեականը, որ ձեր հարցի պատասխան։ Ես խնդրում եմ նստեք ձեր տեղը։ Ես խնդրում եմ զբաղեցրեք ձեր տեղը, հա։ Պարոն Փաշինյան, մտքերի փոխանակություն, հարգելի պատգամավորներ, հերթագրում։